Խնդիրը վերաբերվում է մի շարք ռազմական դրության հետ կապված հոդվածներում քրական օրենս գրքի հստակեցումներ եւ խստացումներ սահմանելուն, մասնավորապես 327-րդ հոդվածում, 327-ի 1, 327-ի 5, 327-ի 6, 328-ի 356-ի 361-ի 362-ի 362-րդ հոդվածով նախատեսված առարկներին վերաբերվում խնդիրը։ Շնորհակալություն։ Քվեարկության է դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ եւ ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Բացունին նկոմ դեմ ձեռնպահ չկա, որոշումն ընդունվել է։